Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք թատերագիր դերասան Վարամ Սահակյան։ Շնորհակալություն պարոն Սահակյան մեր հյուրընկալելու մերժելու համար։ Մարտ ամսին հանդիսատեսի դատին հանձնեցիք մարդկային կատակերգություն տրագիկոմեդիան, հետո արգելեցին այդ ներկայացումը, ինչ-ինչ պատճառներով կմարանացնեք։ Ու մի քիչ շատ կլինի ասել, ցխալ կլինի ասել արգելեցին, որովհետև իրենք ով են, ինչ են իրենցից ներկայացնում, թուլաները, որ ինչ-որ մեկը իմ ներկայացումը արգելի, իրենք ոչ անունն են, ոչ ազգանունն են։ Ուղղակի այսպեսի բան եղավ, առաջին ներկայացումը, որ մենք խաղացինք պրեմիերային, այնտեղ ծափերի, երբ որ արդեն խոնարհում ենք հանդիսատեսի առաջ, ծափերի տեսանելիցի եւ այնտեղից ինչ-որ բաներ էին մարդիկ ուրախությամբ ձայնարկում, դավաճան բան, ասես ինչ-որ բաներ լսեցի, մի բան, որ ասենք ես չէի լսել, հետո դրեցի սոցցանց ու այդտեղ տարածվեց, դրանից հետո որոշ իդիոտներ զանգահարել են թատրոնի տնօրեն, այդ ինչ էր անունը, Կինա Մարիանա Մխիթարյան, հա Մարիաննա, կնոջ անունն է, ես չգիտեմ ինքը ինչ է, բայց անունը կնոջ է, զանգել էին ու որ գիտեք ինչ կա, դուք դիմակներով չեն եղել, բան սենց այդ իոր սենց բաներ, ենք էլ ասեցինք դիմակներ բաժանեք, դիմակներով ունենք, ինձ դա չի հետաքրքրում, մյուս օրը խաղացինք եւ արդեն սկսվեց թատրոն ներսում, թատրոնի այդ սպասարկող անձնակազմը, չէ ինքը այդ տնօրենը, որը Կինա տղամարդ չի, ու սկսեցին ինչ-որ վայինին ձեր ներկայացումը, մայիսին էլ կար, մայիսինը հանենք, ես իմ բան չի, չէ, բան չենք, ասենք այսպես ինչ-որ ճղճին բաներ, մի բան, որ ասենք ես այսպես բաներ չեմ սիրում, հետո ապրիլի ներկայացումներ են դրվել, ոչ մի ձայն չէ, մայիսինը հանել էր ինքը, ապրիլի ներկայացումներից 3 օր առաջ, երբ ես արդեն, դե գիտեք, գովազդ են կատարում, գումարը ծախսում, շատ մեծ գումար, այնպես որ ասենք նույն թատրոնի տնօրեն այդքան գումար ինքը կյանքում չի տեսել, ինքը լսել է այդպես գումարի մասը, որտեղ իրենք կապ չունեն ինչ-որ բիզնեսի հետ, իրենք կապ չունեն, իրենք բյուջետնիկներ են, ես դրանց ասում եմ բյուջի տղաներ եւ աղջիկներ, բյուջի, որովհետեւ իրենք ամեն ինչ իրենց պետք է տա, իրենց մշակույթի նախարարության կոպեկներն են առնում, եւ շատ կասկածում եմ, որ մենակ այդպես կոպեկներ, որովհետեւ այդ դեպքից հետո մենք սեփական նախաձեռնությամբ հետաքննություններ վարեցինք թատրոնի ներսում, գիտեք, ես դրա իրավունքը ունեմ, հետաքննություն ասելով, որ ինչ ոնց, ես հասկացա, որ այնտեղ հաշվապահությունում եւ այլ տեղեր ոչ մի բան այնպես չի, ինչպես պետք է լինի, որտեղ իմ հետ պայմանագիր են կնքում, այդ պայմանագիրը չկա, իմ ներկայացում դնում այդ պայմանագիրը չկա, Թոմսեն վաճառում իմ անունով չկա, այդ ամենը ես չեմ ուզում պես կանացի բամբասը, բամբասանքի պես լինի, բայց հետո ես նկատեցի, որ ներկայացումից 3 օր առաջ, հայ գիտեք, մենք չենք կարող, այդ Կինն է ասում, որ կնոջ անունն ունի, մենք չենք կարող, որովհետև ինձ բան ասում, ով է քեզ զանգել, ով է քեզ վախեցրել, չէ ինձ ոչ, ասում եմ ով, բա դու ասում ես, որ քեզ զանգել են, ողոքել են, ով է արել, ինքը ի վերջո պետք է ասի, թե ով է արել, ես կարծում եմ, որ օգոստոսի առաջին 10 օրվա ընթացքում նա ստիպված է ասել, որովհետև թե ով է զանգահարել, դրա մասին ավելի կոնկրետ, որ հիմա այսպես հայտարարություն չլինի, ես կիմանամ հուլիս ամսվա ընթացքում։ Հետաքննություն է։ Հետաքննություն չէ, ուրիշ եղանակներով, օրինական, մեջը կիմանամ, համենայն դեպս, քանի որ իր վերադասը մշակույթի նախարարությունն է, մշակույթի նախարարությունից է եղել զանգը, ես չեմ կարծում, որ կառավարությունից կամ մշակույթի նախարարությունից մի տմարդի թուլամակնիշի կենդանի, բավականին ես գիտեմ դրանք ինչպեսին են լինում, բավականին գավառական մտածողությամբ, մի խայտառակ երևույթ ես չեմ ուզում մեր այս խոսքը դրա մասին լինի, մեր խոսակցությունը, մի խոսքով ես ընդդեմից վարկացա եւ տարա Կինո Մոսկվա, Կինո Մոսկվայում հաջողությամբ խաղացին, ավելի փոխած, հանդիսատեսին շատ դուր եկավ, ասում եք հասկանում եք հարցը ինչումն է, երբ որ ասենք հանդիսատեսին հաշվել չի կարելի, բայց ասենք նստած են դարիչում 600 հոգի մարդ եւ այդ 600 հոգուց 590-ը 15 րոպե ծափ են տալիս, հետո մտնում են բանը, բայց այնտեղ միշտ կարող են գտնվել 2-3 ասես թուլաներ, որոնք կամ ուղարկված լինեն, կամ ինչ որ բան մարդեր, այս պատման չեմ ասում, ինչ որ բան դուրը չգա, բայց եթե դուրը չգա, ինքը ասենք դուրը չի եկել, ինչ կա, դա ասենք սոցցանց չի, որ մտնես գո կարծիքն ասես, կամ մոտեցի ինձ, ասա, որ պարոն Սահակյան, կամ ասենք ինչ որ բանի ժամանակ ինձ հարց տուր, ասում լիսի, ասա, ինչու էր այսպես, sense դա իմ դուրը չեկավ, ես էլ կասեմ դու ով ես, որ կո դուրը չեկավ, ինչի ես ինձ ասում, որ կո դուրը չեկավ,
Ես ինձ չի հետաքրքրում քո դուրս եկավ։ Այնքան բան դուրս եկել, այդքան որ հիմա խոսում են մեյա կուլպա խաթաբալադը, դու գիտեք որ մեյա կուլպայի պրեմիերա երկրորդ օրը 60 հոգի մարդ դալիջ թողեց ջղայնացած դուրս եկավ։ Ես հիմա դրա համար ինչ ասենք մեյա կուլպան լավը չի, ինչ քանի որ մի 60 իդիոտ դուրս են եկել դալիջից։ Այդ ինչ է նշանակում։ Ես ոչ սիրում եմ որ մեծամասնության լսել, ոչ փոքրամասնության կարծիքը, բայց եթե հանդիսատեսին դա հավանել է, հանդիսատեսը դա էլի կտեսնի, դրանոր տեսակները կտեսնի, թեկուզ լինի ամռանը, թեկուզ հուլիսին, բայց միայն այն դեպքում, երբ արդեն ես հոգնել եմ այս լակոտների, այս թուլաների, այս վերաբերմունքից, որովհետև ես հանդես եմ եկել խորհրդային ժամանակներից, խորհրդային, ասենք 88 թվականից սկսած, և ՀՀՇ-ի ժամանակները, և ուրիշ երկրներում, և 2000-ականներին բանին, և բոլոր երկրի այդ քաղաքական էլիտը հանդիսացող մարդկանցից այդպիսի մի հատ նախադասություն չեմ լսել, մի այսպիսի ակնարկ չեմ լսել, որ ինչ-որ, այնինչ դուք գիտեք, որ իմ ստեղծագործությունները քննադատական են, և ասենք ես Սերժ Սարգսյանը մի քանի անգամ եկել է ներկայացում նաև մեյա կուլպան, և այնպեսի բան չէր, որ ասենք հանկարծ ինչ-որ մեկը ինչ-որ տեղից զանգի, ինչ-որ բան անի, եթե այդ մարդիկ այդպես են վարվում, ուրեմն իրենք վախենալու տեղ ունեն, ուրեմն իրենք հանցանք են գործել, չէ, այդ հանցանքները իրենք ուզում են թաքցնեն, չտարածվի, բան չանի, իրենց համար հիմա ձեռնտու է, որ իրենց սեփական այդ գործ մասին ուզում եմ խոսել, այդ արվեստագետներ կան, որոնք բոլոր իշխանությունների ժամանակ այսպես խոնարհվում են, և ցավոք սրտի մի բան էլ պետք է ասեմ, որ կային արվեստագետներ, շոումեններ, կատակերգուներ, նմանակողներ, որոնք ոչ թե կատակերգություններ են ցույց տալիս, այլ սատիրային ցույց տալիս, քննադատական բաներով և բացի իրենց ներկայացումները, նրանք հասարակական կյանքում արտահայտվում էին ամեն ինչի կատարում, նրանց ներկայացումներում տեսնում են, որ ասենք մեր հայ ժողովրդի ողբերգության թեման, կոտորածի թեման, թուրքի թեման, թշնամու ներքին, արտաքին, ու ինչն է խայտառակությունը, ինչն է սարսափելին, որ այդ մարդիկ նոյեմբերի 9-ից մինչև այսօր ծպտուն չհանեցին, հասկանում եք, ծպտուն չհանեց, ես ինչի համար, ես ուզում եք, ես փորձեմ հասկանալ, թե ինչու, առաջինը, որ իրենք այսպես թե այնպես երևի համակրող են եղել այս հեղափոխության, այդպեսի բան կա, գիտեք, չէ, սա չուստվույս չի, համակիրներ, որոնց Ստալինը առաջինը տարավ վերացրեց հեղափոխության, այդ համակիր են եղել, իրենք ժողովրդի կողմն են եղել այն ժամանակ, հասկացանք, հա, կամ էլ, և ինքը մտածում է այսպես, եթե ես հիմա հանգարծ, սրանց մասին վատ արտահայտվեմ, բայց ինձ չեն ասի, ես կամ էլ ավելի վատ, եթե ես դեռ չգիտեմ, ժողովուրդը իր կարծիքով ժողովուրդը, ժողովուրդը ինչպես կարելի, կարող է ես հանդիսատես կործնեմ, եթե հիմա ասեմ, որ ես իշխանությունները դավաճան եմ, կարող է ես հանդիսատես կործնեմ, փողս կործնեմ, դու գիտեք, ես խորանում եմ հիմա սրա մեջ, ես իրանց մասին վատ բան չեմ էլ մտածում, բայց ես ուզում ասեմ, դու գտնում եք, որ եթե ինքը մտածում է, որ ավելի շատ գումար աշխատի կամ գումարից չկտրվի, ինքը պիտի հիմա լռի, ինքը հիմա չպիտի խոսի, ոչ ոք չի էլ սպասվում, որ բոլորը խոսեն, լայվ մտնեն, բայց ասենք ներկայացումներ, մի փոքր հատվածներ, ինչ-որ մի հերուստաբան, որ ասենք դու արվեստագետ ես, դու այսօրվա օրով ինչի մասին, որ դուք խոսում էիք ես կան ժամանակ, մեր ողբերգության կրկնում եմ, մեր ես ցավերի բանի մասին, ես դրա քառապատիկ, երրապատիկ, հարյուրապատիկը փլվեց ես ժողովրդի վրա, բադուկ, այստեղ մի հատ գեղեցիկ բառ, չեք ամաչում, որ հիմա ձայները չի լսվում, ես քավլիցի հանկարծ չմտածեմ, որ եթե ես ակտիվ եմ, ես խոսում եմ, ես բեմադրում եմ, ես խաղում եմ, ես գրում եմ, ես մեղադրում եմ ուրիշին, որը չի անում, չէ, ուղղակի ես մս սարսափելի է, որ այդ ինչ եղավ ձեզ, եթե ես չանեի էլ ես այդ բանը կհարցնեի, կասեի, ես չեմ անում, ես ինչ պատճառով, հենց ես ազնիվ մարդ եմ, ես կասեի, ես չեմ խոսում, որովհետև ես այսինչ ժամանակ այսինչ բանն եմ արել, հենց այդպես, բայց դուք հիմա որ ասես բոլորով կամ էլ մյուսներին, որ կծնաբար են, կծնողական, ես հիշում եմ շատ արվեստագետներ այդ բանի ժամանակ, անցյալ տարի ես օրերին, թե դրանից առաջ էր այդ ոչ այո ասելու ժամանակ, իրենց այոները կպցրել են, իրենք անթատ ուզում են Երևան, որ այո, ում համար եք դա անում, ում համար, այդ ինչ արյունա ձեր արյունը, դուք տեսնում եք ով են դեղ կանգնած, դուք տեսնում եք, որ դուք ինչ հարազատական զգացմունքներ ունեք դեպի այդ կենտանին, որ ասենք տենց բան եք անում,
Ես չեմ ուզում դիմել ինչ որ արվեստագետների, ես չեմ ուզում լավը երևալ կամ վատը երևալ կամ ինչ որ իրենց մասին վերջին անգամ եմ խոսելու։ Ասենք ես չեմ էլ ուզում ասել ինչ ձևով եք նայելու մարդկանց երեսին, երբ որ սրանք չլինեն։ Ում եք այդ ժամանակ հետամուտ լինելու, լավ բառա չէ, հետամուտ։ Հետամուտ լինելու, ես չեմ ուզում ասեմ, ուղղակի իրենց պատիժը գիտեք որն է, իրենց պատիժը հենց այս պահին է, այս լռության պահին, այս իրենց համակերպվածության պահին, իրենք որպես մարդ արդեն պետական չեն, հասկանում եք, թափոն են, թափելու բան, իրենք աղբ են, այսինքն ինքը մարդը, արվեստագետը կարծում է, թե ժողովուրդը ինչ է, ժողովուրդը դա չի լինում շատ, ես ասել եմ, ժողովուրդը լինում է քիչ, ամեն դարում մի քանիսը, ժողովուրդը նարեկացին է, ժողովուրդը Շարլ Ազնավուրն է, Հենրիկ Մխիթարյանն է, հող մշակող գյուղացին է ժողովուրդը, սահմանին կանգնած տղեն է ժողովուրդը, իսկ ատամները թափած, հիմար, անգրագետ, անլվա, փնթի անտերները չեն կարող կոչվել ժողովուրդ, չեն կարող, հնարավոր չի։ Հետաքրքիր է, իրենց խիղճը ոնց կտան, երբ որ տեսնեն այն պարկերը, որոնց պահվում են մեր զինվորների մարմինները կտոր-կտոր արված։ Իրենք տեսնում են, բայց ձայն չեն անում, ոչ մեկը բան, ասենք շատ շատ ինչ-որ մի փոքր բան, իրենք հասկանում են, այստեղ լրագրողների բանն էլ կա, երբ որ այդ պարկերը փոխեմ մի քիչ, բան դուրս եկան, ով հարցում են, այս ինչպես են պահել, այս ինչ… Արա ինչ են նշանակում ինչպես, ինչպես է, ինչ կապ ունի, եթե իրեն կատարվել է հանցագործություն, ինչի՞ չէ ասում, ինչու այս մարդկանց երեխաների, զոհերի, հերոսների, դիակների, իրենց ծնողներին չեք տվել, ինչի համար չեք տվել, սրանք ասում են, այդ ինչպես է պահում, դա այս լրագրողների և այդ հասարակություն կոչվածի հիմարությունից օգտվելու, նրանք ասում են, դե հա, մենք նկատողություն ենք այս պայմանների, ինչ պայման։ Զոհվածի մահացածի համար պայմանը ո՞րն է։ Դու իր մարդուն պիտի, ասենք, ես չասեմ էլի, ուրիշ երկրներում դա ոնց է, բոլոր են ամեն ինչ, ինչ որ ես նկատում էի այս մարդկանց մոտ, հայրենասիրություն, նժդեհի նկարներ, ֆիդայիների նկարներ, բաներ, այս ամեն ինչը մեր հողերը հեսա գրավելու ենք ու այս խայտառակությունից հետո, այս նսեմացումից, այս անպատվությունից հետո, որ ձենները կտրեցին, ու էլ մի հատ ձենները դուրս չեկավ, ձեր գլխին եկավ, այն որ գրում էին նժդեհն ես ասել, նժդեհն ես մեր հողերը, բան գլխի տա եկել։ Ու դու տնից դուրս չեկար ընդհանրապես այդ ժամանակ, ոչ մարդկանց կողքը կանգնեցիր ցույցերի ժամանակ, ոչ մի բան չարեցիք, դուրս է գալիս, որ ձեզ դուք ընդհանրապես ստեղ, հենց ստեղ մեկն էր ասում էր, չէ՞, պատգամավոր էր, ինչ էր, բա ինձ ասում են, որ ես երկրում ապրելու իրավունք չունեմ, էդ ո՞վ է որոշում իրավունքը, մենք ենք որոշում այդ իրավունքը, մենք ենք որոշում, ժողովուրդն է որոշում, ժողովուրդը ասեցի ո՞վ է, ժողովուրդը նարեկացին է, Ազնավուրն է, Տիգրան Համասյանն է եւ Հենրիկ Մխիթարյանը եւ էլի այդպեսի մի 500 հոգի։ Այլ ոչ թե ժողովուրդը այնա, որ քեզ պիտի գնա ընտրի, հետո էլ կառնի քացու տակ կամ չառնի։ Ես այդ բաները չեմ կարողանում հասկանալ։ Վերջացավ էս ամեն ինչը իրենց հետ կապված։ Այդ նույն մշակույթի գործիչները ժամանակին Ռիտա Սարգսյանի կողքն էին, չէ՞, պատտվում, թողեցին, դավաճանեցին, մոռացան այն դավությունները, որ արել է Ռիտա Սարգսյանը, անցան մյուս կողմ, մյուս ճամբար, կգնան սրանք մի ուրիշ ճամբարի, կգնան, ինձ թվում է, գիտեն որոշումը իրեն։ Ինձ մոտ մոտարապես 4 գիգաբայթի տեսանյութ եւ վիդեո, տեսանյութ եւ ֆոտո սքրինշոթներ կան։ Ձեր հայտարարությունը, ձեր արածները, ամեն ինչը դրվելու է հանրության աչքի առաջ, ցուցադրվելու է ձեր սիրած հմեկով, ամռանը, չկասկածեք թե չի ցուցադրվելու կամ չմտածեք թե սենց խոսքեր ասեցին գնաց, մանավանդ մշակույթի նախարարության չզանգողներին, որ հիմա չեմ զանգել, ես չեք զանգել, շատ լավ որ չեք զանգել, օգոստոսի 1-ից 10-ը կտեսնենք ով է զանգել թե ով չի զանգել։ 2018 թվականին անդրադառնում եք երկրում տիրող իրադարձություններին եւ այն մարդկանց, ովքեր պատճառ դարձան այս վիճակին։ Այդ կերպարը, որ կա այս ամենասկզբում խառնակ աղբեցին կամ այդ ձևի, ինքը ոչ մեկին չի այսօրվա օրով, ինքը այն ոգին է, որը կա այս ժողովրդի մեջ, հետո ինքը վատ մարդ չի, ինքը բացատրում է ով է դավաճանը, ինքը իրականում
Են սկզբից որ ասում եմ ես հա հողեր եմ հանձնում ես մարդ եմ վարձում որ հողերը հանձնում պրճոտ համբալ եմ վարձում ամեն տարում ինքը դարերույթ դա մեր ժողովրդի կոչվածի մեջ նստած դավաճանության ոգին է ու ամենավերջում որ ես ընդհանուր խոսում եմ դավաճանությունից նա գալիս ասում է հիմա ես քեզ ուզում ես ասեմ ինչ է դավաճան ով է դավաճան կանչում են մի մարդ հարց են տալիս ասում են դուք ինչ կարծեք դավաճանության ասում եմ հմ ինչ կասեք հմ ինչ ասում են ասում հա դե ինչ ասեմ ինչ ասեմ ասում ես դուք գիտեք որ վաղը 100 դրամ փոխարեն 120 դրամ է դառնալու տրանսպորտը։ Սա հարցակվում է, ասում է տեսակ ով է դավաճան, տեսակ ով է ձեր մեջի սրիկա, տեսակ ով է վիժվածքը, տեսակ ով է էլեկտրիկ Երևանի հերոսը, ես իմ չգիտեմ ինչ ընդեղ, ես իմ ինչ եղան 2012 թվից ես հետևում եմ այդ շանթուլաները հատակներին են պարկում, հեղափոխական ջիղ են մցնում, գնում են ինչ ասես անում էին ու հենց դրանք էլ բոլորով, այս 5000 զոհի, այս մեր հողերի կորուստն են, բոլորով, դա մի հոգի չի արել։ Այդ սաղ պայքարիստները, ես էլ բարերի բաները իմ մոտ սպարվել է, իմ մոտ սպարվել է հայ հոյանքը արդեն։ Ես էլ չեմ կարողանում ասել դուք ով եք։ Հիմա որ տեսնում եմ այդ նույն գետին պարկողներից մեկը պարլամենտա մտելուց ինձ խոսում է, դրանց մասին էլ ներկայացում է տիպի ես տեսակի, որ ասենք, ասում ես, արա, դուք որ տենց ՀԿ-ներ եք բացում, ՀԿ-ներ, չէ, ինչ որ տենց փողեր եք աշխատում, հետո մտնում եք հասարակական կյանքի մեջ, մարդկանց եք հետևում, դու ինչ մտել էի, դիմակ չես դրել, սա էսա արել, ես գնամ, հսկեմ, վերա հսկեմ, բանման, թուլա, էլի, թուլա, որը ծնվել է մարմնավաճառի և պատահական անցորդի տենց սեռական հարաբերությունից ու հիմա ինքս էս մտածում ես այսպիսի բան ներկայացման մեջ կերևի տելեք, ասում ես պետության մեջ մեր ժողովրդում ապրում են 100 հազարավոր պատանիներ, որոնք ման հասակից 12-13 տարեկան գնում են մեկը առաքիչ աշխատում, մեկը պահակը աշխատում, որ իրենց ծնողներին օգնեն մի կերպ այդ բեռը մի քիչ թեթևացնեն, հետո էլ պատերազմ ալնում, հետո որ բանակ են գնում, պատերազմ ալնում, գնում կռվում են, զոհվում են, արա իսկ դուք, ու ասում են թե ովքեր հիմա ես ճասել, այդ տարիքից կամ ավելի մի քիչ ես 15-16 տարեկան ՀԿ-ներ եք բացում, գնում եք դրսերից, բաներից փողեր եք վերցնում, խառնվում եք կյանքին ու գիտեք չէ դրանք, ես ասենք թքած ունեմ փողի վրա իրանց վերց, այդ իրանց վերցած փողը մենակ դժբախտություն է բերելու իրանց, իրենք չեն կարողանալու այդ փողերը, ինչ են ստացել են չեն արել, իրենք հնարավորություն չունեն այդ ամեն ինչը մարսելու ու վերացնելու 100 հազարով, 200 հազարով, 50 հազարով, իրենց համար դա ասենց ինչ-որ թվեր են, ինձ համար դրանք թվեր չեն, ասեմ իմանա, իրենց համար թվեր են և շատ ու շատ մարդկանց համար են դրանք թվեր, որ այդ գումարները հավակում են, մտում են հասարակական կյանք, խեղաթյուրում, պղծում, անարգում ու նվաստացնում, թուլաներ, 20-ից 30 տարեկան թուլաներ, որ նվաստացնում են գյուղացուն, նվաստացնում են բանվորին, մտավորականին, բժշկին ուսուցչին, հասկանում եք 20-ից 30 տարեկան պորնոկորթիներ, շատ ներողություն բառը, գրական բառը, բոզորթիներ, ես որ ասում եմ այդ բառը, ես գիտեմ, եթե ինքն ուզում է ինձ իմանա կամ կասկածի ու դատի, դա ինքը պետք է իր մորը բերի դատարան ու ասի իմ մերը բոզ չի, այդ ժամանակ ես կասեմ ներողություն, բայց ես գիտեմ դրանք ինչ ոնց են ծնվել, ես գիտեմ դրանք ոնց են ապրում, հիմա մտել են հասարակական կյանք, այդ ու՞մ եք զանգում, այդ ի՞նչ եք անում, այդ ի՞նչ եք խառնվել իրար։ Ես ուզած ասելու բան չունեմ, բայց ներկայացում է ինքը տենց, այնքան տենց բան չի ինչքան, ես ինձ թույլ չեմ տա բեմից տենց ինչ-որ մոտավոր անգամ նմանակել դրանցից մեկին, ես դրանց անուններս կի չգիտեմ, ուղղակի բեմի վրա ասենք ամեն ինչ արվում է թատրոնի սկզբունքներին համաձայն, եթե կինո է ցուցադրվում կինոյի սկզբունքներին, ես հիմա ասենք հարցազրույցին տես, ես կարող եմ ստեղ բարկանալ կամ բան, այնտեղ ներկայացման մեջ ներվը երևում է ամենավերջում, երբ որ հանդիսատեսը արդեն ներկայացումը դիտում, վերջացնում է, արդեն ինչ-որ իր վրա նստվածք է մնում, այդ ներվը մնում է իրեն, կամ հանգստությունը ինչ-որ բան։ Միգուցե իրենց կերպարը տեսել էին այդ ներկայացման մեջ, չեն ցանկանում։ Վախկոտ են, իրենք վախկոտ են, բոլորը վախկոտ են, իրենք վախկոտությունը, անգրագիտությունը և ամենակարևորը իրենց վատ մանկությունը, քաղցրեղենչ կերած մանկությունը, նախանձությունը, այդ ամեն ինչի վրեժն են լուծում, վրեժ լուծեցին այս ժողովրդից, հայ ժողովրդից, տեսեք այդ բառը ես ասում եմ, որովհետև ես ասեցի հայ ժողովուրդը, հայ ժողովուրդը էլի եմ կրկնում, դա հողի մշակն է, հայ ժողովուրդը դա բանվորն է, որ կառուցում է, հայ ժողովուրդը դա այն զինվորն է, որ սահմանին է, մյուսները
ժողովուրդ չեն այն, որ անգրագետ է, ատամնաթափ է, հիմար է, խապվող է կամ խապող է։ Դա չգիտես, դա ոչ ազգություն ունի, ոչ հասարակական ինչ-որ չեմ հասկանում, ցենզ ունի, ոչ մի բան է, դա ոչ մի բան է։ Եվ այդ մարդիկ, այս մարդկանց առաջ կանգնել են մի քանի ինչ-որ ստեղից, ընդեղից դուրս եկած եւ իրենց վատ մանկության վրեժ են լուծում, բոլորը վրեժ են լուծում։ Ներկայացման մեջ շատ տպավորիչ էր նժդեհի մասին, որ ասում եք Ֆրանսիայում ինչու չեն ասում ֆրանսիական։ Հա, ես կարող եմ այդ մասը ցույց տալ միայն։ Օրինակ ասենք, ինձ հարցնում ես, այս մասը ցույց տամ, նայել եմ իրեն այդ մասը, որ ասենք, ինչ որ հայտնվում է մի հատ, չասեմ ինչ, ու ասում եմ, դե այդ հողերը 30 տարի առաջ էին տվել, ասես էլ խոսում են գտի մեր դրան, 30 տարի առաջ էին տվել, այ ինչ, ես նա ասում եմ, ասենք, նժդեհը, որ ասում է հայտականքից շատ է, չկա, ինքը շատ ճիշտ է ասում, որովհետև ասենք, ես շատ եմ ապրել, մենակ ես չեմ, դուք էլ կիմանաք, որ ասենք, եվրոպական, աշխարհի ոչ մի ժողովուրդ, ասենք, ժողովուրդները ինչ կարող են հիմար մարդ, կարող էլ մարդ, որ քարտեզ չգիտի, բայց որ մարդը օրացույց չգիտի, այսինքն ինքը չի հասկանում, որ 30 տարի առաջ այ մարմնավաճառի հետնորդ, լսի քո հետ եմ, 30 տարի առաջ այդ հողերը գրաված չէին։ Ոնց է, դու ոնց ես պատկերացնում, չգրաված ուրիշի տարածքները, մերոնք հանձնում են իրեն, դու ոնց ես պատկերացնում, դու որ գնաս խանութ ու չգնես մի հատ, ասենք, ինչ ասեմ, մի հատ ծխախոտ, ոնց կարող ես այդ չգնածը կամ բանը հանձնես, կամ որ գնաս չգողանաս, ոնց կարանք ես բռնեն։ Այսինքն 30 տարի առաջ, որ դու այդպես, դու հասկանում ես, որ նա քեզ դիմում է նրանից մեկի, որ դու ասենք կարող ես տանիկով մարդես։ Դու հասկանում ես, որ քեզ մի հատ կեղտարյուն, գավառացի չոբան խաբելը, ասելը դու էլ հավատացել ես, ես քո համար եմ ասում, որովհետև կանստի մի կես տարի, մի տարի, կամ ավելի շատ մի ամիս, դու էլի պիտի գաս նույն երկը երկես, ինձ խաբեցի, հա դե խաբում էին էլի, այդ 4 միլիարդը էս խաբում էին, արա ինչի դու քեզ հասկանում, դու երեք թորնել երևի ունես, ինչ ունես, քո համար անպատվաբեր ստորացուցիչ ու նվաստացուցիչ չի լինել միշտ խափված, լինել հիմար բաներ ասող, հիմար բաներ էլ, եթե 30 տարին հել չասեմ ընդեն 1.4 միլիարդը մեզնից գողացան, դա շատ հեշտ ձև է ապրելու համար, շատ հեշտ ձև է, որ մարդը գալիս է տուն ու երեխեն հարցնում է, այ պորտաբույծ հայր, ինչի դու չես կարողանում ասես, որ ես էլ վերմիշելից բացի միս ուտեմ, նա ասում է ոնց դեմ միս ուտես, քանի որ ինձ ասել են, որ թալանել են քեզ, բայց հիմա որ հանգած չասեին, որ թալանել են, ինքը տղեն պիտի ասի, արա պորտաբույս, դու զզվծրի, դու չես աշխատում, դու մենակ բամբասում ես, դու մենակ խաբեությամբ ես, ոչ մի բան չես անում, ծույլ ես, անկարող է, ձեռերը ծուռ են, հիմար մարդ ես, չես աշխատում, չէ, իրեն այդ ամեն ինչը շատ դուր է գալիս, ինքը ապրելու ձևը գտել արդարացման, ինձ թալանել են, ինձ փողերը կերել են, ես ինչ ասեմ, եթե ինքն ուզում է այդքան դժբախտ չլինի, այդքան քիչ դժբախտ լինի, լսեն, կանչեք քիչ դժբախտ մարդիկ, ինքը պիտի ինձ ստապտասի, արա ինչի ինձ, ինչի ես հավատացի, ինչի օրինակ պատերազմ եղավ, այդքան մարդ զոհվեց, այդքան տարած կոնտվեց, ինչի եմ ես հիմա դուրս գալիս, լսելով ինչ-որ մեկին, ես հիմար հո չեմ, ես ու անասուն չեմ, հելն եմ մեկին ասեմ, որ հետի եղել է, հետ 30 տարի, արա ինչի եմ ես իմ խղճին, ամեն ինչին դեմ գնում, ես ու տավար չեմ, մարդ եմ, չէ, բայց ինչի եմ ես այդքան, ախր իմ պատճառով ինքը եթե այդքան էլ հասկանա, կասի, ուրիշ մարդիկ են այնտեղ բան անում, դուժում դրա պատճառով, հայերը, էլի պատերազմ, էլի բան, էլի դու գնում ես, ում ես պաշտպանում, ինչի ես պաշտպանում, փող են տվել, այդ կհասկանա, ախպեր վերցրել ես 20,000, դու վերցրել ես 10,000, որ ուրիշին ասես 10,000-ը վերցրել, այդ ես կհասկանամ, քեզ այդ 10,000-ը պետք է վերցրել, տակեր, բայց եթե որ դու չես վերցրել, ուտես լսում են քեզ պատահաբար նկարում են դու քո կեղտոտ կյանքում չլվացած ատամները բացում ասում ես եւ ես դուքեր եւ դու հասկանում ես որ դու հանցագործ ես հանցագործ դու հասկանում ես դու խեղաթյուրման տակ ընկած մարդ ես որ քո ասելով հեսա մյուսն էլ գնալու է էսը դիմ հետո էսը հետո էլի պատերազմ հետո էլի զոհեր հետո էլի տարածքի կորուստ ու տենց արդեն 3000 տարի քո նմանների պատճառով քո նման փնթի անլվա անմակարդակ բոմժի պատճառով ուրիշ ասելու բան չունեմ ես։ Պատերազմ հաղթած գեներալներին ձերբակալելով մատնացույց էին անում դղյակները, նույն այդ մարդիկ չէին մտածում, որ կարող է լինի այնպիսի վիճակ, որ պետք լինեն մեզ այդ գեներալները։ Շարունակ ասում եմ, քեզ դղյակ են ցույց տալիս, նկար են ցույց տվել։ Արա բայց մարդ ես, չես հասկանում, որ այդպես դղյակի նկարվել ամեն տեղ կան։ Ինչի ես դու հիմա դրե հավատում, ինչ տակ պակաս է, քո մեջ ինչն է պակաս, որ այդ դղյակը այդ
դղյակի նկարն է, դու էլ կարող ես վերցնես տարածես, քեզ այսօրվա ի՞նչ տապակաս, ինչի խնդիր ունես։ Այսինքն բարկա, չէ՞, պակասավոր մարդ։ Այդ պակասավոր մարդիկ այնքան շատ են ռուսերեն կա դրա բառը։ Ոբշեմ, մի խոսքով, այդ պակասավորություն ի՞նչ է պակաս, որ դու հավատում ես ստին։ Լավ, եթե հավատում ես ստին, բայց այս 3 տարիների ընթացքում մի հատ դղյակ, մի հատ ինչ որ բան, որ սարկվել է, ասենք քեզնից գողացած փողերով, այդ դղյակը քեզ ցույց տվեցին, այդ դղյակի միջից մի հատ աթոռ, մի հատ սեղան քեզ տվեցին, որ տանես դու այդ դնես տունը, այդ դղյակի միջից սառնարանների միջից մի հատ կալբասի կտոր տվեցին քեզ, որ տանես տուլայի տազուտի վերնիշել ճուտի, տվեցին, եթե տվեցին, ես բան ներողություն եմ խնդրում, եթե չեն տվել, ուրեմն դու ապացուցվեց, որ դու հիմար ես։ Տիկին բակտերիան եւ վակցինան, դա դրանք էլ էին հետաքրքրում։ Հա, այդպեսի ես անուններ սիրում, այ ասում են, որ դու սրան նկատի ունեք, դու դրան, արա նա ով, այսպեսի բառն, ովա որ ես իրան նկատի ունենամ, ով են այդ գավառացի տուլաները, որ ես նրանց, այո, ես մեծամիտ եմ, ես այդ գավառացի, այս անուն, ես ոչ մի դրանց անունները քեսը չգիտեմ, երբեք սոցցանցերում չեմ գրել որևէ մեկի անուն, որովհետև ես գիտեմ, որ մեկի անունը գրելու դու արժևորում ես այդ կեղտ անձին, կեղտոտ անձին, անլվա փնթի բոմժ, ինչ ասեմ։ Հետագայում ինչ ծրագրեր ունեք։ Հետագայում հիմա ես տեսա նյութերի օրվա, հիմա ձև եմ գտել առանց դերասանի խաղալ մի 3 դեր, բայց ասենք այդ ձևը միշտ էլ եղել է, բայց ասենք այդ համակարգչային էֆեկտներով պերսոնալ մուլտային պերսոնաժներ եմ ստեղծում, Դավիթ Սահակյանը ասել մի քանի մտես կարողանում եմ խոսեցնել, ես ընդհանրապես համակարգչից բաներից լավ եմ հասկանում, երաշտությունն էլ եմ արդեն ասես բանանում, ես կարող լավ դիալոգներ ունենք, հիմա ես որ խոսեցի, եթե այդքան էֆեկտ չի տա, քան ասենք եթե դա լիներ դիալոգի մեջ, դա լիներ ինչ-որ պերսոնաժի մեջ նստած, օրինակ մեկը մասիս ծարի գլխին ասում է ում ընտրեք, ում չընտրեք, առանց անուններ տալու, այ եթե այսպիսի բան արել, ասենք դուք կարող եք ընտրել մի մարդու, որը պատերազմը հրահրել երկրում, արտաքին քաղաքականության մեջ որ պատերազմը սկսել, 5000 զոհ տվել, 10000 վիրավոր տվել, ու հետո էլ ասել է, որ դա ինքը չի արել, եթե տենց մարդ հանկարծ, տենց հանկարծ, էլի չգիտեմ, ձեր երկրում ըլներ, դու նրան կընտրեի, չի՞նչ է խոսում, նախ մեր երկրում նման մարդ չի կարող, նման պորնոկորթի մեր երկրում, ի՞նչ եք ասում, այսպեսի բաներով, բայց մարդը լսում հասկանում է, չէ, թե ինչի մասին խոսում, ասում եք ձեր, իսկ ասենք ընդհանուր արմամբ, ասենք կարող է մարդա եղել, կուսակցություն կա եւ հիմա էլ ուզում անտրվի, իշխանական չի իշխանական, որ հանկարծ խոստացել է, որ ժողովրդին կվերադարձնի ինչ-որ գողացած միջոցներ ու չի վերադարձել, ես ինչ եք ասում, ես ինչ ֆանտազիա ունեք, նման մարդ չի կարա ծնվի մեր մոտ, եթե նման մարդ ծնվի, դա դի թուրք կլինի, էլի ես ինչ ասեմ, այս բաների մեջ ես ինձ կարողանում ավելի բանը ծիծաղով ավելի թեթև այդ ամեն ինչ արդարայտել։ Շնորհակալություն եմ հավատարմ մասնակցելու համար։ Իսկ այժմ դիտեք հատվածներ ավելի քան մարդկային կատակերգություն տրագիկոմեդիայից։ Լսին, այդ արդիական բան արտասանի կամ երգի, ես բարդ հողահանձնողի երգ։ Ահա այդ ուրիշ։ Ով ինձ հիմա կհուշի, թե կար Հադրութ եւ Շուշի, հանձնեցի շրջանը 7, ինձ անգամ չասացին։ Ավելի ամբարտավան չի կատա։ Ավելի լավ ինձ ասա, թե ժողովուրդը ինչ ավազում իմ մասին։ Թե ժողովուրդն ինչպես միշտ ասում է, որ դուք տղա եք։ Հա, էդ լավ ա։ Չէ, ուղղակի չասեցի, թե ինչի տղա։ Այսինքն բտը։ Ոչ թե սովորական բտը, այլ լիարժեք և գերագույն բտը։ Լիարժեք և գերագույն բտը, բայց այդտեղ ավելի է բտը, ախ, դե հիմա, բայց ժողովրդին սիրում ա, չէ, դե սիրելը սիրում ա, բայց վախենամ, որ այդ սերը կենակցումով ավարտվի, ամբարտավան, ես ինչեր ես խոսում, արա, կպատժեք, կուղարկեն քեզ մեծ հայքի տուն ու բերան գավառ, դուք ես մականի օպե ամբարտավան կներեք, ես քան ժամանակ ես մականց բարերով երևի, չէ, այս մարդկանց տարածները ծախում եք, հանձում եք, բան եք անում, պատերազմ եք երևի գծում, հետո էլ ասում եք ժողովուրդն է մեղավոր, որ դուք հո անասուն չեք։ Բայց ո՞վ ասաց, որ անասուն չենք, սենց ասենք, լավ, ուղղակի մենք ձևերը գիտենք, հասկանում ես, ամբարտավան, այդ պուրտում լրսավոր չկա,
աշխատանքն է դրես ամբորիշտին։ Ասացինք չէ՞ որ մեր մարդուն ընդգրկում ենք ժողովրդի մեջ։ Ու այդ մարդը կոնկրետ ժամանակա կողում դրանց։ Ժամանակա կողում։ Այսինքն, մինչև այդ համբալի մտնելու, այդ համբալի մտնելուց հետո, այսինքն նախկիներ ու ներկան։ Հա, բայց դրա кайֆը ո՞րն է։ Դրա кайֆը այն է, որ ինչ անասուն բան ունենում, նախ իր ասում է՝ «Բախ»։ Բա, ի՞նչ բա։ Բա, հայս սկսող ամեն ինչ։ Հա, ու՞ր էիք առաջ երկու։ Հա, ու՞ր էիք ո՞ր։ Բա դու ի՞նչ ասում։ Բա նախկինների ժամանակ։ Բա որ ասում են նախկիններն են սաֆախել։ Բախի դա ամեն ինչ է սրա ես։ Բա, բախսը։ Բայց մեզ մոտ դեղ է։ Էդպեսի բան չկա։ Մեզ մոտ որ խոսում են, ուրեմն ստում են։ Այսինքն սուտ են ասում։ Մարդիկ ասում են սուտ ես ասել, ասում են չէ, դու սուտ ես լսել։ Ո՞նց ես սուտ ես։ Որևէ երկրում քաղաքացում կազեն, դու սուտ ես լսել։ Ես դա նկատի չունեի։ Արա դու ինչի ես նկատի ունենում, դու խոսի։ Նկատի ունեն։ Այդ սուտը դարել է գծնանք, ինքնասուտ, գծնանքասուտ, սուտ։ Մի բան ասեմ։ Մեծ զորավարներ, Նժդեհ, Վարդան Մամիկոնյան, Վասակ, դուք կպատկերացնեք, ես մի բան պետք է պատմեմ, չեմ կարող չպատմել։ Ինչու չէի ուզում պատմել, որովհետև բանակին է վերաբերում, ես աշխատում եմ բանակից չխոսել, բայց ես մեկը պիտի պատմեմ, ուրեմն մի 20 օր առաջ, թե մի 25 օր առաջ հայ գեներալներ, երկրապահներ, ճերմակած, մեդալներով, բանով, տենց հարգված, քրտնած եկել են Եռաբլուր բանակը ստեղծողի գերեզմանին։ Եկել են կանգնել են ու ասում են այնտեղ, հարցազրույց են տալիս, ասում են մենք 27 տարի բանակ չենք ունեցել, գեներալներն են ասում, գեներալը չգիտեն, սպայապույտը։ Այստեղ հարց առաջանում, եթե մենք 27 տարի բանակ չենք ունեցել, կապով խրենա դուք եկել եք այդ բանակը ստեղծողի գերեզմանին։ Ինչի՞ եք արա, եթե մենք չենք ունեցել, ո՞նց ինչի եք եկել, մյուս հարցը։ Առաջանում երիտասարդության շրջանում այն ջահելներն ասում, մի րոպե, եթե մենք 27 տարի բանակ չենք ունեցել, ու ձեր ասելով 3 տարի է բանակ ունենք, ու եթե այդ 27 տարի չունեցած բանակով մենք պիտի հաղթեինք պատերազմը, ու հիմա այս 3 տարի ունեցած բանակով պիտի պարտվեինք, կապովը խրենա, մենք բանակ ունենանք ընդհանրապես։ Արա տղեք, դուք հասկանում եք այս սոտակ գծնանքը, այս ինչ են անում գեներալներ, արդեն մնում է, որ գեներալները, որոնք քաղաքականության հետ կապ չունեն, արդեն մնում է, որ էլ չոքած մանգան։ Վերանուն ազգանունը Հայտակ, Հայտակ Փաշինջարյան Բայրաքարի, ծնված հայտ եւ վեր հակակամարտից 26 րոպե հետո։ Իսկ ինչու հետո? Որովհետեւ եթե առաջ ծնված լինեի, ես մեկ բելը հայտին սպանած կլիներ ու ոչ մի նետով։ Բայց ինչո՞։ Ֆերիկի քվուրը մեր մարմնավաճառ մայրիկներից կասեին, մեկին կասեին, շատ ունեն, չէ՞, մեր մայրիկները մարմնավաճառ են, չէ՞, հայտական են։ Կասեին գրել բեր, հայ։ Բա դու քի դիրքերում ես, հայտը կմեռնեն։ Այսինքն հայ մեծերին է թիրախավորում։ Միշտ թիրախավորել եք Անդրանիկին, Նժդեհին, հետո գրողների Չարենցին, բայց ձեր Շուշին ազատագրող է Թալանչի գեներալներին, բանի սաղին մենք ենք ցես նսեմ ասեկցենքում հայտականներս։ Լավ, իսկ դուք ինչքան եք քանակությամբ։ Իսկ դուք հայերդ ինչքան եք էս ծուրդ եւ խաբուսիկ աշխարում։ Դե մի 10 միլիոն կլինի։ 10 միլիոն, փո։ Ուրեմն մենք 5000 Լոս Անջելես պսկովը, 4.628.521։ Ապես շատ չէ, 10 միլիոնի կեսը, 10 միլիոնի կեսից էլ քիչ է։ Գոհ հիմար չսա։ Եթե մենք քիչ ենք, ուրեմն մեզ են չէ հայ ասում, բայց հայտականքը այնպես է արել, որ նոյեմբերի 15-ին դուրս են գալիս ինչ որ մարդիկ, զանգվածներ ու ասում են, որ սա նախկիններն էին ստորագրել։ Դու հասկանում ես, դու չես հասկանում։ Դու պատկերացրու, որ ֆրանսիացի դեպքը կատարվի Ֆրանսիայում, ասենք Մակրոնը Ֆրանսիան ինչ որ խնդիրներ ունենա Գերմանիայի հետ, ու նույն նոյեմբերի 9-ին Էմանուել Մակրոնը գնա պայմանագիր ստորագրի ու Ստրասբուրգի այդ շրջանը հանձնի Գերմանիային, Մերկելին։ Բայց դու պատկերացրու, ես որ դրանից հետո ֆրանսիացի ժողովուրդը դուրս գա ու ասի, որ սա Ժակ Շիրակն էր արել, որ սա Սարկոզին էր արել, սա Ֆրանսուա Օլանդ էր արել, այո, ֆրանսիացի ժողովուրդը չի ասի, գիտես ինչի, որտեղ Նժդեհը չի ասել ֆրանսիացու տականք, Նժդեհն ասել է հայի տականք, սրանք տականքներ են որտեղ, որովհետև նորմալ մարդը գոնե քարտեզ չգիտի, գոնե օրացույց գիտի, այդպես բան չի ասի, հայի տականքը կասի։ Я
շատ հարց տամ ձեզ, էլի, դուք ինչ եք կարծում այս հայտարար պարտության և կապիտուլյացիայի մասին։ Ասում եմ, ինչ եք կարծում այս հայտարար պարտության և կապիտուլյացիայի մասին։ Ասում եմ, լավ ուրիշ ձև, հարցը ձևակերպ։ Ձևակերպ։ Երկրում դավաճանություն եղել է ձեր կարծիքով։ Ինչ եք մտածում հողերի կորստի մասին։ Բան եք կորցրել։ Հա, ինչ եք մտածում մեր հողերի կորստի մասին հարցնում է։ Ապե կորցրել եք, ման եք կգտնեք։ Լավ, մյատ ուրիշ հարց տամ, էլի, մյատ ուրիշ հարց տամ։ Հա։ Դուք գիտեք, որ տրանսպորտի գինը շուտով 100 դրամից դառնալու է 110 դրամ։ Ոնց թե 100 դրամ։ Ռեալցիա գնաց։ Ոնց ապ։ Հանգստացրու։ Ես ուզում եք հողերը մենի կարալ հողերի ժողովրդի ջե։ Հանգստացրու։ Ուզում եք ամրի ծառայությունը լցնելը կմորթեք ձեզ սահմանը կմորթեցի։ Կատակարեցի։ Կատակարեցի։ Կարա տես կատակներ չեն անում, է։ Կարա մորթեիս տես ահիդ։ Լսի։ Մեր երկրի սահմանները GPS-ով գծում են, շուտով փուրքը Կարսի կողմից մտնելու է Գյումրի, հետո Երևան։ Ինչ ես մտածում դրա մասին։ Արե թուրքը հեջ է։ Լավ ասի կատակ եք անում այդ 110 դրամի պահը։ Սիրտս կայնա, հա։ Լավ։ Տղե։ Էս վիշվածքին տեսակ։ Էս գարշակին տեսակ։ Քայ ժողովրդի։ Էս թերմածքին տեսակ։ Հազարավոր զոհերից, գերիներից, անհետ կորածներից անտեղյակ, բայց 120 դրամի համար կյանք, ոգի ու երանգ չխնայող այս էլեկտրիկ Երևանի վրիժառուին տեսակ, սխրագործին տեսակ, սա 3-ից 2-ն էր, սա 10-ից 6-ն էր, սա 1000-ից 600-ն էր, եթե 10 միլիոն են, սա 6 միլիոնն էր։ Սրանք կոտորվում են բոլոր դարերում, սրանք, դուք տեսած կլինեք տղեք, դուք տեսած կլինեք, թե ոնց էին հայերին տանում դեր զորով, կիլոմետրերով տանում են, ու 1 կիլոմետրը 1 կանգնած է թուրք մի այդ հրացանով, ու սրանցից ոչ մեկը դուրս չի գալիս, փորձում հարձակվի, որովհետև սրանցից ամեն մեկը մտածում է կարող է հասնեմ տեղը ձերի փոցնեմ, հիմա որ հասնեմ կարող է ինձ խփի։ Սրանք այն մարդիկ էին, որոնք 1915 թվականից առաջ Համիդին էին մերժում, Թալյաթին էին սատարում, հա, Թալյաթին, այսպես հավաքվում էին տենց իրանց, այսպես, ու ասում էին Թալյաթ, մենք կողնենք Թալյաթ, մենք, դու մեր փրկիչն ես, քեզ աստված է ուղարկել Թալյաթ, ու սրանց երբ որ գալիս ասում էին, վաղը թուրքը կվտնի քո գյուղը, ջոկատ կազմի, հրացան վերձրու, պաշտպանվի երեխդ մոր թլյած մարավ, թուրքը ետ 100 տարի ապրում թուրքը, մեր գերում թուրքը չկա։ Սարսափելին ինչի, որ սրանք կոտորվում են, սրանք որ կոտորվում են էդ հեջ։ Մարդկային ողբերգությունը, անմարդկային կատակերգությունը նրա մեջ է, տղեք, որ սրանց պատճառով նորմալ մարդիկ են կոտորվում, հայերը, սրանց պատճառով այս տրճոյի, կրճոյի, 3-ից 2-ի, մյուսների